Էս մեր ախպերը գրել է հետևյալ մեկնաբանությունը. իսկ դու ավետարան տարածելով որպես բլոգեր, գումար աշխատում ես, թե ձրի առել ես, ձրի էլ տալիս ես։ Ես համացանցով գումար չեմ աշխատում, քանի որ Facebook-ինը և Instagram-ի մոնետիզացիան միացված չի։ TikTok-ի էջի մոնետիզացիան էլ միացած չի։ Օրինակ, եթե գումար էլ աշխատեի, ում եմ վնաս տալիս, ոչ առուծախով եմ զբաղվում, ոչ ասում եմ ժողովուրդ ջան, եկեք գրքեր ունեմ և այլն, և այլն, առեք, տարեք։ Կան ոմանք, ովքեր ավետարանը տարածելով իրենց էջերում տեղադրում են իրենց Իդրամի հաշիվը, իրենց բանկային տարբեր քարտերի հաշիվները, կամ գրած լինի էջի զարգացման համար ու տակը Իդրամի հաշիվ կամ ինչ-որ մի բանկային քարտի հաշիվ։ Ես իրական կյանքում եմ գումար վաստակում իմ հալալ քրտինքով։ Շինարարության մեջ բանվոր եմ աշխատում ու ասեմ, որ այդ միջավայրում էլ եմ ավետարան տարածում։ Այսքանը, լավ եղեք, Հիսուս Քրիստոսով եղեք։